Ժամը 16-ի սահմաններում Վանաձորի Տավրոս թաղամասում գնացքի տակ է ընկել 1967 թվականին ծնված Ս. Գևորգյանը, նախնական տվյալներով տուժածը երկաթգծի վրա քայլելիս է եղել և բախվել է գնացքին, որի հետևանքով էլ մահացել է։ Կամուրջի վրայից ինքը երկրորդ կարգի հաշման դամ վատ լսողության պատճառով կամուրջի վրայից մեջտեղից գնալուց եղել և մեքենավարին շատ քիչ տեսադաշտ եղել, մեքենավարը չի տեսել, որ մարդ կա կամրջի վրա, խպել է և չի էլ իմացել, որ ինքը մարդ է գցել, գնացքի տակ, գնացել հասել է մինչև Ղալտաղջի կայարան, Ղալտաղջի կայարանում երբ որ տեղից հաղորդագրություն է գնացել, որ իշ գնացքի տակ մարդ են գել, այնտեղ գնացքը կանգնեցրել են որոշ ժամանակ, հետաքննել, հետո բաց են թողել, ու այսպեսի ծանր միջադեպ է տեղ ունեցել։ Մենք մասնակիտորեն հիմա երբ որ դիակը ստեղից քավակենք տանենք, գնացքների երթեգություն մենք կբացենք։ Մենք իրավունք չունենք մոդենալու, առաջինեն ինչ-որ կա հանել են բան են արել, դիակը հավաքվում կտոր-կտոր լցված է, տեսնում եք, երբ որ իրենք թույլ կտան, արդեն մենք կտան են դիակը, մենք երթեգություն կբացենք։ Վանաձորին վերջին շրջանում սա երրորդ դեպքն է, որ քաղաքացին ընկնում է գնացքի տակ, նախորդ դեպքը տեղի ունեցել նոյեմբերի վերջին, բարեբախտաբար տուժածը ստացել էր միայն կոտրվածքներ և ողջ էր մնացել։ Քրեագետ պետք է գալ իրագործողությունները կատարել ըստ ոստիկանության տվյալների, ոստիկանության պաշտոնյա տվյալների։ Քրեագետի գործողությունից հետո նոր պետք է դիակը տեղափոխվեր։ Դիակի տեղափոխումը, դիակի հավաքման հետ կապված խնդիրները չեն մտնում մեր գործառույթների մեջ, միայն այն դեպքերում, երբ որ դժվարանցանելի կամ այլ վայրերում է գտնում, որ հնարավոր չի, որի դեպքում հնարավոր է գույք սարքավորների օգտագործում։ Մեզանց խնդիր են լուսավորություն, որ մենք ապահովենք տվյալ դեպքի վայրում, այդքանը 2033-ի դրությամբ արդեն դիակը տեղափոխվելա։ Հաչամատինյան, Մոլորակ։